Պատերազմի առաջին օրերից շատերն իրենց կյանքը կապեցին Արցախի հետ։ Արցախցիներն օգնության ձեռքի կարիք ունեին, ձեռք մեկնողները քիչ չէին։ Բժիշկ Արցախ Բունյացյանին Քաշաթաղում նոր անվանք են կնքել՝ Հաղթանակի ոգի։ Վիրաբույժ Նաբովյան քաղաքում թողել էր խաղաղ ու ապահով կյանքը, հարմարավետ աշխատասենյակը, փոխարենը գտել մշտապես ռմբակոծման վտանգի տակ գտնվող հիվանդանոց, ամեն վարկյան իր օգնությանը սպասող մարդկանց։ Կորուստներն ու հաղթանակները գալիս էին միասին։ Քաշաթաղի հիվանդանոցի միջանցքում կախված էր հայկական անունների ցուցակը։ Մայրերը փոքրիկի անունը պետք է այդ ցուցակից ընտրեն, այդպես էր որոշել գլխավոր բժիշկ Արցախ Բունյացյանը։ Իր հիվանդանոցում արգելել էր հղիության արհեստական ընդհատումը։ Տարեկան մոտ 120 ծնունդ ունենք, հպարտանում էր բժիշկը։ Այսօր Արցախում մայրանում են ազատամարտի տարիներին ծնված երեխաները։ Մանկապարտ Ռեբեկա Հակոբյանը հիշում է, հիվանդանոցը սկսեցին ռմբակոծել։ Ծննդաբերող կինը սարսափած սպասում էր, իրեն մենակ կթողնեն, ռմբակոծությունների ձայնին խառնվեց նորածնի ճիչը։ Ծննդատունը եղել է բազմից անգամ ռմբակոծվել է։ Շուշվի կողմից, Մալեբելուի կողմից, Կրկժանի կողմից, Ջանհասանի կողմից, բայց դիմակայել ենք, թե հավատն է եղել մեր տղաներին, թե հավատն է եղել մեր, չգիտեմ, հողի, թե ինչի, դիմակայել ենք հարկաստու։ Հիմնականում աշխատել են նվիրվածությամբ, ամեն մեկը իր հարազատի նկատմամբ, ոնց որ իր հարազատը լինի, որպեսզի գոնե այդ պատերազմի պայմաններում ինքը հոգատարության պակաս չզգա։ Մի քանի տարի առաջ Քաշաթաղի նոր կառուցված հիվանդանոց աշխատելու էին մեկնել բժիշկներ Հայաստանից ու Սփյուռքից, նրանցից ոմանք հաստատվեցին Արցախում։ Ես եթե 3-ամսական երեխան ձեռքից գնացել եմ Ֆրունզե, Կիրգիզիա, այնտեղի դժվարություններից եթե չեմ վախեցել, Ղարաբաղում չեմ վախենա։ Ես սիրիացի եմ, աշխատել եմ այնտեղ, հիմա որ լսեցի տելևիզորով այդ հաղորդումը, որ կանչը գա, հայրենասիրական ոգով ուզեցի գալ մասնակցել եւ իմ մասն ներդրել այս այնտեղի ժողովրդին, մեր ազատագրված հողերին, մեր ժողովրդին համար։ Ոչինչ բան չի դակրում այդ խոստումները, բաները, ես իմ կամքովս եմ գնում։ Արցախում անցկացրած տարիների մասին բժիշկ Տարոն Տոնոյանը լռում է։ 1991-ից 95-ը Հադրութի ապա Ֆիզուլիի ռազմական հոսպիտալում է անցկացրել։ Մենք երբեք չենք մոռանա մեր նահատակ ընկերներին, եւ նրանց հիշատակը մենք պետք է գործով, մեր ամենօրյա աշխատանքով պետք է ապացուցենք, որ նրանք մոռացված չեն եւ մենք պատրաստ ենք ամեն ինչ ներդնել մեր հաղթանակը ավելի ամրապնդելու եւ խաղաղությունը հավերժ դարձնելու համար։ Երկու տարով Արցախ մեկնած բժիշկ Բունյացյանը մինչ օրս ազատագրված Քաշաթաղում է ապրում։ Հիվանդանոցում նրան փոխարինել է դեռ 2007-ին Արցախ աշխատելու մեկնած բժիշկներից Շահե Բալիոզյանը։ Զոհված ազատամարտիկների ընտանիքները հաղթանակների մայիս ամսում Տարոն Տոնոյանի ղեկավարած Երևան բժշկական կենտրոնում անվճար օգտվում են բժշկական ծառայություններից։ Սա բժշկի ապրելակերպն է, պատերազմ տեսած բժշկի։ Լուսինե Ղարիբյան, Երկիրն այսօր։